Ացողները չեն քշրում, միշտ տարբերություն մեզ համար գնում է, թե գալիս է, քաշը քաշ չի։ Հա՞։ Չլսեցի հարցը, պարոն վարչապետներ, ուղիղ։ Հիմա համ գնացողներն են քշրվում, համ եկողները, թե՞։ Միակողմանի, պարոն վարչապետ, մեկ հատվածի վրա է տեղադրված, դեռևս վերջնական նաև այդ կահավորման աշխատանքներն էլ ավարտված չի, մի քանի օրա գործարկել ենք։ Աշխատանքները շարունակվում են, նաև երկրորդ կշերկնենք նախատեսում, այս այն կլինի, դրանց մասին ևս ավելի պատշաճ կզեկուցենք։ Շատ լավ, դե արդեն զգացվում է, եւ որովհետեւ արդեն տնտեսվարողներից որոշակի հազանգեր կան, հազանգը որն է, անհանգստություններ, եւ հիմա մենք տեսնում ենք, որ որոշ դեպքերում, երբ որ նախատեսվածից կրկնակի, այլ նախատեսվածից երրակի, անգամ ավել բեռնված մեքենաներ են գնում, ընդհանրապես այս թեմաների հետ կապված ուզում եմ ասել, որ մենք մեր ամենակարևոր եզրակայությունը հետևյալն է, որ մեր երկրում պետք է գոյություն ունենա ստանդարտներ, ընդհանրապես ամեն ինչի ստանդարտ, այդ թվում նաև բեռնափոխադրումների ստանդարտ, և այս քշերքների տեղադրման պրոցեսը դրա ամենակարևոր բաղադրիչն է, որ ի վերջո ստանդարտ լինի, լավ, մեր ճանապարհներով ինչպես կարելի է երթևեկել։ Բայց պարոն Սամսյան, վերադառնալով Տաթև աղվանի Տաթևի թեմային, ուզում եմ հիշեցնել հարգելի գործընկերներ, որ մենք նաև ընթացքի մեջ է Տաթևի ոլորանները շրջանցող և Տաթև գյուղը ըստ էության շրջանցող ճանապարհի շինարարությունը, Տաթև Լծեն, հետո Լծեն Շամբ, Լծենից Նորավան, որը արդեն կմիանա Մայրուղուն, և պարոն Սանոսյան, մենք այդտեղ էլ ճիշտ է աշխատանքներ ենք իրականացնում, այդտեղ ինչ վիճակում է աշխատանքները։ Այդտեղ ինչ վերաբերում է M2-ից Նորավանով դեպի Շամբ հատվածին, նախորդ տարի արված աշխատանք է, բայց նորից նախատեսված չի ծանր բեռնատարների համար, և հիմա մենք, քանի որ միջազգային ծրագրով է արվել, իրենց հետ բանակցում ենք հենց այդ ծրագրի շրջանակներում ևս մեկ շերտ տեղադրելու, ինքը ամբողջովի նոր ասֆալտապատված է, բայց նոր շերտ տեղադրենք, որպեսզի ծառայի բեռնատարներին։ Մենք Շամբ Լծեն հատվածում ունենք 6 կիլոմետր, որը բավական ժամանակ է մրցույթ շահող ընկերություն կա, և որոշակի աշխատանքներ է անում, բայց մենք դժգոհություն ունենք տեմպի հետ կապված, և ունենք արդեն Լծեն Տաթև հատվածում 2 շինարարական ընկերություն, որոնցից մեկը 4 կիլոմետրից ավել արդեն ասֆալտապատում իրականացրել է, հավանաբար սեպտեմբեր ամսին իր 10 կիլոմետրը կավարտի 2 շերտ ասֆալտապատումով, նույնիսկ շինարարի մոտ կա միտք, որ երրորդն է լանի, այսինքն ամբողջությամբ իր հատվածը ավարտվի, եթե կանի, մենք իրենցից մինչև նոյեմբեր ուզում ենք 2 շերտը, եթե ավելի արագ կանեն, շատ ավելի ցանկալի։ Երկրորդ շինարարի հետ դժվարություն կար, դանդաղություն կար, բայց հիմա վերջերս մոտ 20 օր է, բավական լավ նաև տեմպ կա, այսինքն այդ հատվածում մեր գլխավոր պրոբլեմը շարունակում է մնալ Լծենից Շամբ հատվածը, որտեղ գործող ճանապարհ կա, բայց բեռնատարների համար անցանելի չէ նեղը, և բայց մենք հիմա այդ ճանապարհի հատվածի համար էլ ունենք, չէ, պայմանագիր կնքել, ամեն ինչ պայմանագիրն է, մրցույթ է եղել և պայմանագիր է կնքվել, գումարը հատկացվել է, ամեն ինչ, մենք հիմա և նախատեսված է, որ այդ կտորն էլ նոյեմբերին պիտի շահագործման հանձնել, բայց մենք հիմա ոնց որ թե մտավախություններ ունենք, որ այդտեղ է կարող է պրոբլեմներ ունենանք, այն տեմպը, որ հիմա տեսնում ենք, այո, դե դա խնդրահարույց է, և պետքա դա շատ կարևոր նշանակության ճանապարհ է, և պետքա բան անենք, այդտեղ կարողանանք խնդիրներ կարգավորել, և հիշում եք նախորդ անգամ, երբ որ պարոն Խաչատրյան, քննարկում ենք պետական գնումների հետ կապված համակարգի բարեփոխումների թեման, այնտեղ գաղափար հնչեց, որ որպես գործոն հաշվի առնվի նաև տվյալ փուլում ընկերությունների ծանրաբեռնվածությունը, որտեղ հիմա մենք ցավոք սրտի որոշ տեղերում նկատում ենք իրավիճակ, երբ որ ընկերությունները այդպես ինքնամոռած մրցույթների մասնակցում են, հաղթում են, հետո ժամկետների առումով պետական պատվեր իրականացնելու խնդիր են ունենում, մենք պետք է, իհարկե, եթե ժամկետում
հասցնի, մենք մեխանիզմներ ունենք, սև ցուցակ, բանկային երաշխիք, բայց դրանից մխիթարություն չի դա, որովհետև մեզ պետք չի, որ մենք բանկային երաշխիքը հետ քաշենք կամ տուգանենք կամ սև ցուցակ գցենք, մեզ ճանապարհն է պետք։